Հաշտեցման եւ քաղաքացիական իրավահավասարության հարցերով պետ նախարար թե ախվել Դյանին գլխավորությամբ տեղի է ունեցել քաղաքացիական հավասարության եւ ինտեգրման կառավարական հանձնաժողովի նիստը։ Նիստում, որին մասնակցել են քաղաքացիական իրավահավասարության եւ ինտեգրման պետական քաղաքականության իրականացման համար պատասխանատու գերատեսչությունները, թե ախվել Դյանի ներկայացրել է քաղաքացիական հավասարության եւ ինտեգրման 2021-2030 թվականների պետական ռազմավարության 2023 թվականի գործողությունների ծրագրի կատարման հաշվետվությունը։ Պետնախարարը խոսել է ռազմավարությամբ սահմանված առաջնահերթությունների շրջանում ձեռքբերված առաջընթացի կոնկրետ արդյունքների եւ առաջադրված խնդիրների իրականացման դինամիկայի մասին։ Քննարկվել են նաեւ ընթացիկ հարցեր, որոնց կառավարական միասնական համակարգված մոտեցմամբ սահմանվել են դրանց արդյունավետ իրականացման ուղիները։ Մենք շարունակելու ենք ինտենսիվ գործունեությունը հանրային լայն ներգրավվածությամբ առաջին հերթին, ապահովելով կանոնավոր հաղորդակցություն տեղի բնակչության, քաղաքացիական սեկտորի եւ միջազգային գործընկերների հետ, ասել է պետնախարար Թեյա Ախվելդյանին։